Ղոզը բաց։ Ղոզը խառն է։ Ափսոս։ Արա, ոնց եմ զզվում ես դուրակ խաղից լուրջ եմ։ Ան չես խաղում, վեցը մոտ է, որ խաղում ես։ Հա, վեցի մոտ է, դու չես խաղում, ապա։ Մի հատ հարցեր ես վեցի մոտ է։ Պապ ջան, մոտը դա խաղը։ Ես գիտեմ ղարին դնա, խառնել եմ իրան, մի, այ քեզ բան։ Հա։ Բաշարա, մարդկա քարտու։ Ես հավաքեցի, դու ես։ Գայան, կոնֆետի, Գայան։ Աստված ջան։ Ես էլ այս տան մեջ չեմ կարող ապրեմ։ Այս ձեները, այս ամեն ինչը վրաս ազդում է։ Այ Աստված ջան, մարդ չորս պատ չունենա, հանգիստ իր համար առանձին ապրի։ Նատա, քնած ես։ Կարող է 4 հատ կոֆե դնես, ես ամաներն եմ չորացնում։ Իսկ Թամարիկն ու Շողակաթը զբաղված են։ Էս տան հարսը դու ես։ Մամ ջան, նենց ես մունատ գալիս, ոնց որ հարսիդ աշխատելու փողը գլխանց ես տվել։ Մարդդ կոֆե ա ուզում, վեր կաց դիր, ու էլ ելույթներ մի ունեցի։ Որ ջահելին նայում ես, իրա համար ուրախ ապրում ա։ Որ ջահելին նայում ես, իրա համար առանձին ապրում ա։ Նատա, ում ես վատություն արել, ում։ Չեմ դիմանում։ Ես վաղվանից պիտի առանձին վարձով տուն ման գամ։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկս բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորս ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդա մեկը, մայր իշխանություն, մարդա մեկը, լրիվ հինա մեկը, հարթա մեկը, մեզ համբերություն, մարդա մեկը, անջատած ա խելքը, դարտա մեկը, իրար ա խառնում, մարդա մեկը, խորամանկ ա մեկը, մարդա մեկը, այ քեզ պատմություն, մարդա մեկը։ Դու սևահեր մի տղամարդ, ես քո կողքին գյուղի մի վարդ։ Դու քաղաքում ծնված առյուծ, ես սարերից հալված սառույց։ Դու փոխեցիր կյանքս արագ, ինձ տվեցիր սիրո վարակ։ Թամարի՞կ։ Ավետ Բարսեղյանին անցար։ Էդ ո՞ւմ համար ես գրում էդ տողերը։ Վայ, դասս եմ կրկնում։ Սրտաբանությանը դասն ա, թե։ Շողակաթ, բժշկականում սովորողը միայն մի ոլորտով չպետք ա զարգանա։ Հասկանում եմ, հասկանում եմ։ Բայց դեմքիդ տարօրինակ ժպիտ ա, հա։ Երևում ա։ Ո՞վ ա։ Խաբողի տիրոջ մեր Տիկոն ա մեր հարևան։ Աղջի, ամուսնացած ա։ Չէ, չէ։ Դասերս եմ կրկնում։ Կարող ա։ Էլեկտրիկ Գագոն ա։ Արա խաղալ չգիտես, դաղալ չունես ալում այդ բազար։ Ինչ հանգստան համար։ Հա խոզը քյապտաս, հա խոզը խառն, այդ։ Ցավ էլի չես անում։ Հայ ցավը տանում, ասում ա խոզը քյապն ա։ Այդ տղա գժվել ես, հարևան տղա է, բաց թող։ Իա։ Ես էլ Գայանից խաթր, ռադը քաշի ստեղի։ Ես էլ ձեր հետ կար չեմ խաղալու։ Աու ռադը քաշի, մեր լիֆտի ջեր չօգտվել։ Այ սվոլոչ։ Լավ, հանգիստ։ Գնա։ Պապ ջան, բայց ղոզը խառն էր։ Ձեր հետ կծրի արա։ Ոնց որ հուսիկ պապը տնես արա։ Ոչ մաշինա քշել գիտե, ոչ էլ կարտ խաղալ։ Լսի, հորս հանգիստ թող, հա։ Ինչ խոսա կոֆեդի։ Իա, Նատան չի դրել։ Հեն Տիկոյին բերեցի մեր տուն, ասի, դուռը խաղանք, 1000 դոլար ձեռից պոկեմ, ուն էլ պապան հարամ արեց։ Լավ, ուզում եմ հասկանամ, հիմա ինչի տա պետք փող։ Հագնելու բան չունեմ։ Կարող է սիրան ունենա։ Հագնելու բան։ Չէ, դոտ փող։ Սիրանը 1000 դոլար ունենար, հիմա մենակով բերդ էր պարում։ Էլի չափերդ անցար, այ անդասիրակ։ Չէի տեսել, Սիրան, տա որ եկել ես։ Ես ու Սևակն էլ նստած խոսում ենք, Սևակն ասում է, ինչ լավ է, որ տղա չունես։ Թե չէ, ահա որ ված կիսուր էիր լինելու։ Մի հատ հարս մեծ բանից փրկվեց։ Տվի հա։ Սիրան, տա դրա տեղը կարող է 1000 դոլար պարտքով փող տաս։ Կա մեկը, բայց տոկոսով ա տալիս։ տաս են շարիկները խաղամ։ Չէ, գիշերը քնելուց առաջ կխաղաս։ Հիմա գործ եմ անում։ Ինչ ես անում որ։ Տուն եմ նայում։ Մատդ իջացրու։ Ես էլ չեմ կարողանում այս տան մեջ ապրեմ։ Ապրում ենք էլի։ Պամիդոր վարուն կտրատի, Նատալա։ Սալատ կա սարքած։ Պանիր դիր սեղանին։ Պանիրը վերջացել է։ Կես բերան ասեի կառնեի։ Էս ինչ երջանիկ դեմք ա։ Հո դու զրո կուրսում դասախոսին սիրահարված աղջիկ չես։ Երջանիկ չի, ուղղակի մի քիչ խմացան։ Ամենից սիրահարված Թամարիկի հետ եմ խոսում։ Թամարիկն է հողի համար ես պահում։ Ամոթ արա, հորդ ընկերոջ աղջիկն է, հանկարծ։ Ճշտել եմ, Սևակ ջան, բայց 10%-ով ա տալիս։ Շատ լավ ա, բայց ով ա որ։ Չասեցի քրոջս հարևանն ա, համ էլ քեզ համար ինչ նշանակություն ունի ով ա։ Կարևոր որ դու չուշացնես տոկոսները։ Կառուցապատող չեմ, որ ուշացնեմ։ Օրինակ, իմ Ամերիկայի հարցը ուշացնում ես։ Դե կարամ վաղն էլ ուղարկեմ, բայց պիտի Մեքսիկա մի ամիս կամ երկու ամիս բերդ նստես։ Ինչ ես ասում։ Չէ, չէ, շնորհակալ եմ։ Որ էս մարդը լրիվ խայտառակ ա։ Ասա, պապ։ Արա ժամը քանիսն ա, տուն գալու մտադրություն չունես։ Սա գալիս ենք։ Ապա, այն մտես բլոգերի դուռը ծեծենք, թռնենք, խնդրում եմ։ Բայց դու ինչ ջրիկ ես։ Լսում եմ ձեզ։ Կներեք, դռներն էի խառնել։ Ներված եք։ Բայց մի բան էլ հարցնեմ, էլի, բա ստեղ բլոգեր չէր ապրում։ Ապրում էր, բայց հիմա ես եմ ապրում։ Հազիվ էս վարձով տնից մի հատ օգուտ տեսանք։ Լայքելուց բռնվեցիք։ Տնաս տենց սիրուն աղջիկ կա, որ դուռը կամաց ա փակում։ Մենք էլ կհանդիպենք։ Մարտը 1-ը։ Հուսով եմ, էս աքլորի ձայնը վերջին անգամ եմ լսում։ Այ տղա, կամաց։ Երեխեն դեռ քնած ա։ Ա, երեխեն, սաղ գիշեր լակել ա։ Հեսա հելնի ես իրան կասեմ։ Թող քնեմ էլի։ Դե քնեմ էլի։ Այդ խելքով էլ ուզում են մանկական կենտրոն բացեն։ Արա դուք այդ երեխեքին քնել եք սովորացնելու, թե խմել, հլը դե նայ։ Ոնց որ ալկաշ Հուսիկ պապը լինի։ Իմ հերը առիթից առիթ էր խմում, եղավ, հերիք ա իրա անունը տաս։ Նախ հերդ խմել չգիտեր, երկրորդն էլ լարի մոտ սպանում ասի։ Սուր, այսօր գնում ենք, չէ՞, տուն նայելու։ Սուրո, փողի մասին մի մտածի։ Այդ մանկական զարգացման կենտրոնի եկամուտով հաստատ կկարողանանք վարձը տալ։ Դուռն են ծեծում։ Ո՞վ ա։ Դե եթե շնորհքով ծեծում են, ուրեմն Հայկն ա։ Ներս արի, Հայկ։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս։ Այսօր գնում եք տունը նայեք, չէ՞։ Էս էլ միացավ։ Սուրո, չես ուզում հանգիստ ապրես։ Նորմալ կենցաղ կունենաս, կինդ էլ հանգիստ կապրի։ Լսի հələ, այ բդս չես տեսա, այն օրը դու էիր շարիկ խաղում։ Դե լա Սուրա, էս երկու օրը մեռա մանգալով։ Ես ոնց որ երկու օր առաջ տեսել եմ, տելևիզորի տակի դարակում էր։ Բարև ձեզ։ Յա, բարև Թամարի ջան։ Բա, որ խնդրեմ ինձ խոշոր աղը կբերես, բարի։ Հա, հիմա։ Այս գլուխս ոնց ա ցավում։ Քիչ լակեր չէր ցավա։ Ինչ ես մենակ ինձ ասում, Սևակն էլ ա խմբում։ Արա դու Սևակի հետ ես համեմատում, արա։ Դու Սևակի դոզան ունես, ա Սևակը տոշնի հերս ա։ Ահա, հերս սաղ գյուղ հետ նստում էր, հարբում էր, իրիկունը նստում էր ձին ու իջնում էր քաղաք։ Բա պարիկները չէին բռնում։ Այ, այ, այ։ Մի մոռացի, ախպերդ Ռուսաստան ապրած ա։ Բալես, էն թանկանոց դանակների նաբորը ուր ա։ Էն որ քորս 15-ամյակիդ էր նվիրել։ Չգիտեմ, մամ, 2 օր ա ման եմ գալիս։ Չկա։ Սենց հանելուկ կլինի։ Ինչ լավ ջուր ա։ Այսօր շաբաթվա ինչ օր ա։ Երկուշաբթի։ Հաստատ կիրակի օրն ա ացել։ Մի րոպե տվեք, Սամվել ձյաձ։ Ուրբաթ լուսադեմ։ Ինկուբատորի մեջ ձուն ասում ա ուրբաթ լուսադեմ։ Մարտը 1-ը։ Շողակաթ։ Այս բաղնի կումով ա։ Հարսը տա։ Էսի հարս չէ, էսի ջրահարս ա։ 24 ժամ լողանում է։ Հա, դրա համար ջրի հաշիվը այդքան շատ ա գալիս։ Ալուս պապ ջան։ Ալուս։ Ջրահարս չի։ Պոսեյդոնն ա։ Պոսեյդոնն ո՞վ ա։ Որ պոլե չուզես նայես, կիմանաս։ Գայրուշ, կրթվել է նորաձև ա։ Ոյ։ Պահ, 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 պահ։ Զուր հանկարծ այդ տան տիրոջը տարօրինակ հարցեր չտաս, հա։ Ես երբ եմ խոսում։ Ուր եք գնում։ Տեղ։ Տեղը անուն չունի։ Մամ ջան, ես ու Նատան գնում ենք։ Գնում ենք ատամնաբուժի։ Հա, ում ատամն ա ցավում, բալես։ Իմ ատամն ա ցավում։ Հա։ Ուղղակի Սուրոն հետս գալիս ա։ Կարելի ա, չէ՞, մամ ջան։ Մարդ իրա տան մեջ իրանք չունի հարցեր տա։ Մարտը 1-ը։ Նոր հարևանուհին ո՞նցն էր։ Ինչ հարևանուհի։ Դե երեկ հետը որ հավեսով խոսում էիր։ Այդ քեզ թվացել ա, Թամարիկ ջան։ Ճիշտն ասած, ինձ էս քաղաքի գլամուր աղջիկները ընդհանրապես դուր չեն գալիս։ Հիմա հալալ կաթնակեր գյուղի աղջիկներն են։ Հեն որ նայում են դմակին, հասկանում են ոչխարը քանի տարեկան ա։ Դե, կեր, կեր։ Լցնեմ սրանից կուզես։ Մի պուտ ջուր եթե։ Ներեցեք, կներեք, կասեք աղբը որտեղ են թափում։ Խոհանոց։ Նկատի ունեմ տնից դուրս։ Հա, տնից դուրս։ Ա, այնտեղ, այն կանաչ արկղերի մեջ։ Հա, տեղն եմ ուզում իմանալ, այդ կանաչ արկղերը որտեղ են դրված։ Բա դուք ո՞վ եք։ Ես ձեր նոր հարևանուհին եմ, Թինա։ Սամվել Սուրենիչ, շատ հաճելի է։ Գայանե, Սամվելի կինն եմ, բարև ձեզ։ Բարև, Գայանե ջան։ Ես գնամ։ Ձեզ լավ օր եմ մաղթում։ Ոյ, գնաց, նե, գնաց։ Էդ է նոր խոսնելու ձև, էլի։ Աղբը որտեղ են թափում, ասա, այ լակոտ, հորը տարիքի մարդ եմ, բա, էս ինչ սերունդ ա մեծանում, էս ինչ սերունդ ա, դու ես գետինն է ուզում մտնել։ Սամվել, տուն անցի։ Իհարկե, ուրա։ Ասում եմ, Հա, տունը, հա։ Տուն անցի։ Բերել ես Սիրան տոտա։ Հա։ Սիրան տոտա ջան, դու հանգիստ տեղի, ամեն ամսվա էս օրը ես քո տոկոսը կտամ։ Այդ տղա իմը չի, քրոջս հարևանինն ա։ Ճիշտ ա, մոռացել էի, կներես։ Լավ, ես գնացի։ Իրան դրել ա Շուստրին տեղ, էլ չգիտի, որ իմ փողերն ա։ Իրան գժի տեղ ա դրել, բանկի հավերն ա ուտում։ Ասեք, Սամվել դյադյա։ Մի հատ էդ դյադյան հանի, էսի առ։ Լաքմի։ Ինչ անեմ, ազիզ ջան։ Ոչ մի բան, անունն էի կարդում։ Հա։ Դե ես էլ տանը նստած էի, մտածեցի հարևան մարդ են, կարող է օգնության կարիք լինի։ Ну, ասենք, կարող է տանը փչացած լվացքի մեքենա ունի, կարող եմ սարքել, ասենք, տրուբա, որը ծակա ու կաթում է, ասենք, վարագույրները կարող է ծուռը կախած, կարող եմ օղացնեմ, ասենք, չգիտեմ, ֆեն, բան, կարող եմ կախեմ, կախվենք, գրկեմ, Իսկ կարող է գրկված կախվենք, Սամվել։ Սրտի զարկերը Սամվել։ արագանում են։ Սամվել։ Սկսեց ավելի արագ։ Սամվել։ Այ տղա, լվացքի մեքենան մնաց, երբ ես սարքելու։ Ես որ օրվա լվացքի մեքենան սարքողն եմ, թող էլի բան եմ նայեմ։ Մի գնա հենց արի։ Բարև ձեզ։ Այսօր դռները հաստատ չեմ շփոթի։ Բայց խորհուրդ կտամ ընդհանրապես չխմեք, մանավանդ որ տաքսի եք վարում։ Բայց ինչի՞ց ենթադրեցիք, որ ես տաքսի եմ վարում, որ Ռուսաստանից եմ եկել դրա համար։ Չէ, ուղղակի երեկվա ձեր թողած վիզիտկայի համարը ստուգեցի, գրված էր Սևակ Apex Cup։ Հա, լավ, էդ ուրիշ պահ ա։ Տեսեք, ես այդտեղ չեմ աշխատում, բայց մարդիկ եմ ուղարկում, իրենք այնտեղ աշխատում են, մի տոկոս էլ ինձ են տալիս։ Դե ոնց բացատրեմ, ոնց որ ուրիշները պրես անեն, բայց քո փորի վրա սենց կուբիկները ավելանա, էլի։ Պարզ է։ Մարդ տունը մնացած տալը լիներ, ոնց ուզեր փռվեր գետնին։ Մարդ նորմալ ախպեր ունենար։ Մի լավ ընկերոջ հետ գար տուն, ես էլ սիրուն սենյակից քսված դուրս կգայի։ Լավն էր։ Հայկ, որ խնդրեմ Instagram-ումդ մեյքափիս էջը կգովազդես։ Անունը որ Շողակաթ Արգիշտ Եփրեմյաններ չլեր կգովազդեի։ Հա, ի՞նչ ա եղել։ Հեչ, ոնց որ սա քո սրահի գրիմյորի էջը լինի։ Անատ ջան։ Կամարցնում մարդը հրադում, ձեն հետ քթերը գլուխն Հա, հեսա իջնում եմ։ Սուր, այդքան էլ ասեցի։ Ինչի՞ էր այդ տանտիրոջը տենց տարօրինակ հարցեր տալիս։ Ո՞ր հարցը։ Դե օրինակ, որ ասում էիր, ինչքան կարանք ուշացնենք տան վարձը։ Չիմանամ։ Այս Ինչ կա։ Նորություն ունեք։ Հայկ, 99%-ով տունը եղել է։ Չեմ հավատում, որ տեղափոխվելու եմ։ Նենց լուսավոր լավ աուրայով տուն էր։ Վստահ եմ, այս անգամ մեզ ոչ մի բան չի խանգարելու, որ տեղափոխվենք։ Շատ լավ է։ Վերջապես։ Սուր, ո՞ւր ես գնում։ Ինչ եղավ։ Լու սպասի, արա։ Մեր հետ էիր, ապեր։ Էս իմ կնգան ես տենց նայում, արա։ Ադեկվատ ես, ապեր։ Նորմալ խոսա, անգեր ջան։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան, հələ դու անցար տուն։ Չէ, չեմ գնում, ասա։ Ասում եմ անցար տուն մի հատ շուտ։ Արագացու։ Արա, դու Վրեդնի Սուրոյին ճանաչում ես։ Սուրո, ի՞նչ ա եղել։ Սրանք ոնց որ չինական ավտո են, գնալով շատանում են։ Արեց, ասես կա տվեց։ Ոնց չդրեց գետ։ Զգույշ քաշվեմ։ Դες այդ հրացանը ինչի՞ էր պետք վերցրիր։ Հրացանը, հələ ապրեմպայ մի բան վրա, պա, վրա։ Այս, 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 վրա։ Ախ, մոտս։ Ժողովուրդ, էս ի՞նչ ա եղել։ Հա, ոչ մի բան էլ չի եղել, այդ ամեն ինչը տղամարդու համար է։ Վախ, երազս կատարվեց։ Սամվելս Աֆղանիստանում նայոմնիկ էր, էս ինչ ա եղել արի։ Ճանապարհը բաց է։ Վայ, վայ, վայ։ Ռիմա։ Գնա, գնա, Մարտի, գնա։ Մարտը 1-ը։ Այս ինչ ոնց է, բա։ Շուխ, մի հատ արագ սպիրտը բեր, արագ։ Դե ասա, որ մեկիս փողոցում չեն նայում, որ մեկը սա գալիս տունը պատմում։ Ինչ ես խոսում, ո՞վ ա պատմել։ Յա! Մամ ջան։ Սուրո, դու ինչ ես անում։ Շտապ օգնություն եմ զանգում։ Այդ շտապ օգնության այդ պարեկներ էլ են գալիս։ Դրանց կասեք ոտից թթվի քար եղավ։ Ով չեն հավատա, կասենք բանակում ա եղել, նոր ենք տեսել։ Ա, լավ, դե ինչ եք անհանգստանում, օրինական զենք ա էլի, ոչ մի խնդիր էլ չի լինի։ Սուրո, զանգի շտապ օգնություն։ Հա, հա, զանգեք, թե չէ կարող ա սեպսիս, նեկրոզ, աբսցես կամ արյան բորբոքում ստանա ու ոտքը ամպուտացիա անեն։ Ոյ, մենակ թե ամպուտացիա չանեն։ Էս ինչ սարքեցիր գլխներիս, Նատալիա։ Ինչ սարքեցի։ Ջերմուղ կոյուղի, բարև ձեզ։ Համարը 103 ա։ Արա մի շփոթում եմ, մտիր եք թիմը։ Կապում։ Մարտը 1-ը։ Ջան, տենում ես, որ ասում եմ զենքի մեջ արուն կա։ Ոյ, օր, դու։ Մեծ ռադեր սերին։ Այ հագանջ։ Եկա երեխա չի կարող քշի։ Աղջի գլուխս է դու մոտեք այսօր, չեմ հասկա։ Եկավ շտապ օգնությունը։ Ո՞նց է ախպերս։ Ախպերդ լավ է, ես լավ չեմ։ Շտապ օգնություն եկավ։ Մարտը 1-ը։ Իզուր մի զանգի, տունն ա թողել ապերը հեռախոսը։ Հələ նայես լավն ա չխոլը։ Ապեր, էս հեռախոսը ինչ ես մոռանում տունը։ Հո դու տարիքով կեսրար չես։ Զենքն է տարել կորցնեի։ Տղեկը լոդկա բերեցին, տարա Երևանյան լճի ամենայն խորը տեղը, այսպես կլտ կորցրեցինք։ Նենց որ հանգիստ եղեք, այդ զենքը ոչ մեկ չի կարա գտնի։ Ինչ։ Ինչ է ինչ։ Ոնց այդ օրինական զենք էր, պիտի տանեինք ոստիկանություն ներկայացնեինք։ Դե հիմա կզանգես այդ տղեկին, թող լոդկը նորից գցեն Երևանյան լճի վրա, որ այդ ամենախորը տեղից հանե։ Սպասի։ Սուր, տանտերն ա զանգում, ինչ ասեմ, վաղը երբ կլինենք։ Ուր։ Ոնց ուր։ Էրեբունի, մեր վարձով տանը։ Հորս էս վիճակում ո՞նց թողեմ։ Ասեք, ապեր։ Էս անգամ ինչի չստացվեց։ Հիմա էլ հո մարդու չէի ասել։ Հորքուրին էի ասել, Հասմիկ մորքուրին էի ասել, Սոնային էի ասել, Անիին էի ասել, Մարիային էի ասել, Թաթուլին էլ երևի Սոնան էր ասել։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկս բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորս ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարտը 1-ը, ձեռքը մեր տան ղեկը, մարտը 1-ը, մայր իշխանություն, մարտը 1-ը, լրիվ հինա մեկը, հարթա մեկը, մեզ համբերություն, մարտը 1-ը, անջատած ա խելքը, դարտա մեկը, իրար ա խառնում,